Չգիտեմ, մենակ ես եմ սենց ուրախանում, որ մտնում եմ խանութ ու տեսնում եմ, որ սենց ամանորյա տրամադրություն կա։ Այնքան հավես, բայց ավելի հավես ա, երբ որ խանութ գնալուց թեկուզ 10 րոպեով հանդիպում ես քո ամենասիրելի ընկերուհիներից մեկին։ Մյուս ընկերուհիներ, հատուկ շեշտում եմ, ամենասիրելիներից մեկն ա, դուք էլ եք իմ սիրելիները։ Էլի ուզում էի գիրք գնել, հետո հիշեցի, որ դեռ երեք հատ գիրք կա, չեմ կարդացել ու հանգիստ թողեցի գրքերին։ Վիկայի հետ մի քիչ զբոսնեցինք, հետո իրան ճանապարհեցի ու հետ եկա մոլ ու պատմեմ, թե ինչքան բան հասցրի անել։ Նախ մտա Յուքոմ ու ակտիվացրի իմ էլեկտրոնային ստորագրությունը, հետո ինձ միացավ Արմանը, սեզոնային մի քանի կարևոր հագուստներ գնեցինք, թողեցինք մեքենայի մեջ ու հետ վերադարձանք տոնական տրամադրության, որովհետև ես չէի կարա մի հատ չմտնեի ու տեսնեի ինչեր արդեն կան խանութում։ Իսկ հետո ֆուդկորտի մոտով անցնելուց տեսա, որ Երևան մոլի Մամա Միայից էստեղ էլ կա, շատ ուրախացա, որովհետև էնտեղի պիցցաները շատ համով են, բայց շատ շուտ հիասթափվեցի, որովհետև երբևէ կերածս ամենավատ պիցցան եմ էնտեղ կերել։ Ու մեր բնավորության համաձայն մտանք Սիթի մի հատ աղբի տոպրակ առնելու, բայց մի ամբողջ տան առևտուր արեցինք ու եկանք տուն։ Ես լողացա, մազերս ֆենեցի, մի հատ էլ վայելենք քաղաքի տեսարանը ու ձեզ ասեմ շատ շնորհակալություն, որ հետևում եք ու նայում եք իմ վիդեոները։